Բարի երեկ, Օտիկնայք եւ Պարոնայք, հայկական երկրորդի եթերում Պրոֆ Ֆակտն է։ Արագ փոփոխությունների մեր ժամանակներում ձևավորվում է նոր աշխարակարգ՝ արյունոտ գործողություններով եւ խաղաղություն բառի անհարկի չարաշահմամբ։ Աշխարհի վերադասավորումները պատմության բոլոր փուլերում առավելապես սկսել են արևելքից, նույնն է նաեւ հիմա։ Արցախի հայաթափումն ու ցեղասպանությունը եւ արաբա-իսրայելական կոնֆլիկտի նոր բռնկումը ըստ մասնագետների պետք է դիտարկել մեկ համատեքստում։ Ինչ է սպասում մեզ որպես պետություն, որը համաձայն է զիջել ամեն ինչ հանուն խաղաղություն բառի, հանուն սնամեջ խաղաղություն բառի։ Ուրեմն, արաբա-իսրայելական պատերազմը եւ մեր տարածաշրջանը։ Ինչպես մեկնաբանել Թուրքիայի նախագահի հայտարարությունը։ Պատերազմի ուրվականը Իրանի սահմանների մոտ կամ Սյունիքը աշխարհի կոկորդին։ Անկլավներն ու Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Այս հարցերի շուրջ Պրոֆ Ֆակտի տաղավարում պրոֆեսիոնալ մասնագիտական մեկնաբանություն կտա Վարուժան Գեղամյանը։ Վարուժան Գեղամյան, պատմական գիտությունների թեկնածու, թյուրքագետ, Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետի դասախոս, 15 գիտական հոդվածի 3 կոլեկտիվ մենագրության, բազմաթիվ փորձագիտական և վերլուծական զեկույցների հեղինակ, գիտական հետաքրքրությունների շրջանակը, Թուրքիայի և Ադրբեջանի տարածաշրջանային քաղաքականություն։ Բարի երեկո, պարոն Գեղամյան, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, մեր տաղավարում եք։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Գեղամյան, մենք չենք հասցնում հետևել աշխարհի տարբեր անկյուններում, հա, անընդհատ այդ թեժացող պատերազմական, իրական պատերազմի վերածված կոնֆլիկտներին, հա, դրանց տակ փուլի անցմանը։ Այնուամենայնիվ, երևի երկու համատեքստ, այսինքն ընդհանուր համատեքստում դիտարկենք։ Ըստ էության, դուք Արցախի հետ կատարվածը կապեցիք իսրայելա-պաղեստինյան կոնֆլիկտի նոր փուլի հետ։ Վերջին տարիներին պարբերաբար մեդիայում, փորձագետների խոսքում, նաև քաղաքական գործիչների խոսքում հնչում է հետևյալ միտքը, որ մենք գտնվում ենք աշխարհի վերաձևավորման, սահմանների վերաբաժանման պատմական փուլում։ Սովորական, այսպես առօրյա կյանքում այս միտքը, այս նախադասությունը միշտ չէ, որ լիարժեք ընկալելի է, կամ դրա մասշտաբները իսկապես ընկալելի չեն լինում, հատկապես եթե այսպես առօրյա հոգսերով է տարված լինում, բայց բարի ուղիղ իմաստով աշխարհը դառնում է բոլորովին նոր այսպես վիճակ ունեցող, և այդ փոփոխությունը ոչ բոլոր իմաստներով է, այսպես ասած, աննախադեպ, բայց այնուամենայնիվ մի երկար այս ժամանակաշրջան, մոտապես խորհրդային միության փլուզումից հետո մոտ 30 տարի, խոշոր հաշով մենք ունեինք մի աշխարհ, որտեղ որ հաստատված էին նոր տիպի կանոններ, եւ այդ նոր տիպի կանոններով բոլորը խաղում էին, կար բոլոր տարածաշրջանային ուժերի հավասարակշռություն, բոլոր տեղերում քիչ թե շատ հասկանալի են խաղի կանոնները եւ այլն։ Հիմա մենք տեսնում ենք, որ այդ հաստատված կարգը, աշխարհակարգը փոխվում է, եւ այդ փոփոխությունների այսպես կենտրոնները աշխարհի քարտեզի վրա շատ չեն, այսինքն դրանք այսպես հանգուցային կետեր են, որտեղ բախվում են տարբեր բևեռներ, եւ արդեն այդտեղի այդ բախման արդյունքները տարածվում են ամբողջ աշխարհի վրա, որքան էլ որ կարող է հաճելի կամ միևնույն ժամանակ ոչ այնքան հաճելի լինել մեզ համար գիտակցելը, այդ կենտրոններից մեկը Հարավային Կովկասն է, այլ բառով ասած մենք ենք, և խոշոր հաշվով մեր ամբողջ մեծ տարածաշրջանը, որ մենք կոչում ենք մեծ մերձավոր արևելք, որի անբաժանելի մասն է նաև այդ տարածաշրջանի բաստեն մյուս ծայրում, Իսրայել-Պաղեստին գոտում սկսված կոնֆլիկտը։ Հետևաբար արդեն իսկ այս պարս իրողությունը մեզ հնարավորություն է տալիս ոչ միայն կապել իրար, օրինակ մեր ճակատում արցախյան, հիմա արդեն կարող ենք ասել սյունիքյան ճակատում տեղի ունեցողը, Պաղեստինում տեղի ունեցողի հետ, այլ նաև պնդել, որ դրանք իրար հետ իրար փոխ լրացնում և փոխ ազդում են, և այն ինչ որ տեղի ունենում այնտեղ մեզ թվում առաջին հայացքից բավական հեռու, հա, այն ուղիղ և անուղակի ազդում է մեզ վրա։ Եվ երկրորդ հանգամանքը, որ շատ ավելի մեծացնում է այդ փոխազդեցության ծավալները,
այն բոլոր դերակատարները, որոնք այս պահին ներգրաված են Իսրայել-Պաղեստինյան հակամարտության մեջ, լինեն ուղիղ մասնակիցներ, օրինակ Իսրայելը կամ արաբական շարժումը, եւ լինեն այսպես անուղակի մասնակիցներ, ինչպիսին օրինակ արաբական շարժման աջակցող Իրանը, դրանք բոլորը ներկայացված են նաեւ մեր ճակատում։ Իսկ դրանք բոլորը կան նաեւ մեզ մոտ, հա։ Եվ օրինակ այն պետություններից մեկը, որ լիարժեք շահագրգռություն ունի լինելու մեր տարածաշրջանային կոնֆլիկտում, այսինքն Հայաստան-Ադրբեջան կոնֆլիկտում, եւ ոչ միայն ունի այդպիսի շահագրգռություն, այլ մասնակից է Իսրայելը, փաստորեն կողմերից մեկն է այն միջակայքում, հետեւաբար այնտեղ Իսրայելի ունեցած կամ գրանցած արդյունքները չեն կարող չազդել Իսրայելի ակտիվության վրա այս տարածաշրջանում, ընդ որում այդ ազդեցությունը պետք է հասկան, որ այսպես գծային չէ, ինչ նկատի ունեմ, որ անպայման չէ, որ այնտեղ թուլացումը բերի այստեղ թուլացման, կամ անպայման չէ, որ այնտեղ պարտությունը բերի նրան, որ այստեղ Իսրայելը ավելի պակաս ակտիվ լինի, կարող է հակառակ լինել, հա, այսինքն այնտեղ խոցելի է, այստեղ դիրքերը պայմանական ավելի ուժեղ են, հետեւաբար այստեղ ճնշման մեծացումը կարող է օգնել այնտեղ բալու, այսինքն գծային չի, միայն պարզ այսպես ազդեցություն չէ, սա է պատճառը, որ ես եւ իմ գործընկերները պնդում են, որ չի կարելի ուշադրություն չդարձնել Իսրայել-Պաղեստինյան հակամարտությանը եւ ընդհանրապես մեր տարածաշրջանում տեղի ունեցող որևէ իրականում, այսպես աննշանել չեմ կարող ասել, էլի, որովհետեւ աննշան երևույթ չկա որևէ իրադարձության։ Դրանք ուղիղ կամ անուղղակի ազդելու են մեզ վրա եւ հաշվանելով, որ այդ մեծ պատկերը, որ ես ամենասկզբում նկարագրեցի, հարավային Կովկասը թերևս ամենա այս պահին թեժ եւ միևնույն ժամանակ գուցե նաեւ ամենա խոցելի ուղակն է, այսինքն ամենա քիչ բալանսը ուժերի հավասարակշռությունը այս պահին կա հարավային Կովկասում, շատ մեծ է հավանականությունը, որ մեր մոտի թեժությունը, այսպես ասած, դեռ շարունակվի եւ այն ինչ որ մենք տեսնում ենք Արաբա-Պաղեստինյան գոտում, ուրեմն անհամատելի փոքր լինի ինչ որ կարող լինել այստեղ։ Այսինքն մենք հիմա պետք է դրան պատրաստ լինենք, դե պատրաստ լինել մի քիչ այսպես ռետորական է հնչում արդեն։ Պարոն Գեղամյան, ես ուզում եմ վերջին երկու հայտարարությունները, Ադրբեջանի նախագահի հայտարարությունները, ըստ էության ես չգիտեմ դրանք ինչքանով է ճիշտ աջակցությունը Իսրայելին, եւ Էրդողանի, հա, մի քիչ այսպես ուշացած, մի քիչ դադարից հետո արված հայտարարությունները, դրանք ինչպես կարելի է մեկնաբանել եւ ինչքանով կապ կունենա մեզ հետ։ Դերևս ճիշտ է նայել ընդհանրապես այդ երկու պետությունների կապը տեղի ունեցողի հետ, որպեսզի հասկանանք նաև հայտարարությունների տրամաբանությունը կամ ընդհանրապես որթեգրած այս փուլում որթեգրած մոտեցումների տրամաբանությունը։ Ինչպես փորձեցի նախորդիվ ասել, մենք գործ ունենք մի տարածաշրջանի հետ, որտեղ շատ բազմաբարդ եւ նույնիսկ կարող եմ ասել, այսպես խառնի ճաղանչ քաղաքական ու սոցիալական իրականությունը միշտ եղել եւ հիմա էլ կա։ Այսինքն, ինչպես որ ընդհանրապես աշխարհ քաղաքականության մեջ է ընդունված, էլի գծային չի, այսինքն այդ պարս համագործակցություններ չեն, այլ մի պետությունը կարող է երկրորդ պետության հետ մի տարածաշրջանում կամ մի հարցում համագործակցել, մյուս հարցում ուղիղ պատերազմի մեջ լինել։ Եվ Իսրայել-Պաղեստինյան հակամարտությունը կամ արաբա-իսրայելական հակամարտությունը այն կոնֆլիկտներից մեկն է, որտեղ ներգրաված են բոլորը եւ այդ բոլորի մեջ կան միևնույն ժամանակ դաշինքներ եւ միևնույն ժամանակ հակասություններ եւ հակամարտություններ։ Այս հատուկ եմ ասում, որ մեր հերոստատուղի համար հեշտ լինի հասկանալ, որ հեշտ չի հասկանալ այս տարածաշրջանը։ Հիմա ինչ դերակատարում ունի եւ ինչ նպատակներ հետապնդում առաջին հերթին Թուրքիան։ Թուրքիան մի կողմից բազմաթիվ հարցերում տասնամյակներ շարունակ համագործակցում է Իսրայելի հետ։ Եվ այդ համագործակցությունը ունի բազմաշերտ բնույթ, այն տեղավորվում է թե ուրեմն քաղաքական տիրույթում, թե տնտեսական տիրույթում, թե ռազմական տիրույթում։ Այդ այսպես ասած համագործակցության դրսևորումներից մեկը եղել է այն, որ Իսրայելը այն
պետություններ, որն օգնեց Թուրքիային դեռևս 90-ական թվականներին հնարավորինս չեզոքացնել քրդական աշխատավորական կուսակցության առաջնորդներին։ Մյուս համագործակցության օրինակը կարող ենք տեսնել Հարավային Կովկասում։ Իսրայելը իր հակառակորդ թշնամի Իրանի դիրքերը պետք է խարխելի։ Այդ դիրքերից մեկը գտնվում է Հարավային Կովկասում, ավելին Հարավային Կովկասից հնարավոր է նաև հեշտությամբ խոցել Իրանին։ Հետևաբար Իսրայելը շահագրգռված է Հարավային Կովկասում չուշեղանա իրանական ազդեցությունը։ Այդ հարցում շահագրգռվածությունը, ուրեմն, շահագրգռվածություն ունի նաև Թուրքիան, որովհետև Թուրքիան Հարավային Կովկասում պատկեսնում որ ինքն է առաջնորդում։ Այս հարցերում իրանք ունեն, այսպես, հետաքրությունների համընկնում, այո, այս հարցում նրանք համագործակցում են։ Եվ այլ հարցեր միևնույն։ Միևնույն ժամանակ Թուրքիան փորձում է տևական ժամանակ դիրքավորվել իր որպես աշխարհքաղաքական միավոր, դիրքավորել որպես իսլամական աշխարհի առաջնորդ։ Եվ այդ իսլամական աշխարհի առաջնային հատվածը, ավանդական հատվածը գտնվում է մերձոր արևելքում։ Հետևաբար Էրդողանը անձամբ և ընդհանրապես թուրքական քաղաքական ռազմական վերնախավը պնդում է, որ իրենք իսլամական աշխարհի պաշտպաններն են, որպես ինձ իսլամական աշխարհի առաջնորդ պետք է լինես առաջնորդի նրա պաշտպանը։ Եվ այդ դիրքորոշումը կամ այդ կերպարը ավելի ճիշտ ստիպում է, որ նույնիսկ այն պարագայում, երբ որ Թուրքիան պետք է հանդես գա ավել զուսպ դիրքերից, այն այնուամենայնիվ գոնե հրետարաբանության մակարդակում պետք է պնդի, որ ինքը առաջնորդին իսլամական աշխարհի մուսուլմաների, որտեղ նրանք ապրեն, պաշտպանեն։ Իսկ մուսուլմանները պաղեստինցիներն են, որոնք պայքարում են նաև ինչպես իսլամի համար սրբազան նշանակություն ունեցող Երուսաղեմի և Ալ-Աքսա մզկիթի համար, որը նաև տվել է ինչպես արաբական հարձակման անունը, Ալ-Աքսայի ջրհեղեղ, Ալ-Աքսայի թայֆուն կամ փոթորիկ։ Հիմա փաստորեն ես հարցում եմ, Իսրայելն ու Թուրքիան գտնվում են հակառակ բևեռներում։ Այս իրավիճակում է գործում քաղաքական, ուրեմն, այսպես ասած, դինամիկան, և մենք տեսնում ենք, որ Թուրքիան բավական զուսպ դիրքորոշում ունեցավ առաջի երկու օրին, տեսնելու համար, թե մոտապես ոնց է գնում ընթացքը, և երեկվա հայտարարությունն էլ ըստ էության ոչ այլինչ էր, քան մի կողմից ասել, որ մենք դիվանագիտական աշխատանք ենք տանում կանացնելու իրադարձությունների այս ընթացքը, միևնույն ժամանակ պնդեց, որ այնուամենայնիվ պետք է պաղեստինցիները ստանան իրենց ուզածը, այն է ինտեգրված մեկ միավորի մեջ, նկատի ունենալով Գազան և այսպես կոչված Արևմտյան ԱՓ Հորդանանի Երուսաղեմ մայրաքաղաքով մեկ պետության մեջ։ Ահա ձեզ այսպես օրինակ, ինչքան բարդ և նորից մասում ոչ գծային է։ Իսրայել-Ադրբեջան հարաբերությունները մոտապես նույն դրամաբանությունը ունեն։ Իհարկե Ադրբեջանը շատ ավելի ազատ է իսլամական թեմայով, այսպես ասենք, որովհետև չունի այն պարտարությունը, այն կերպարը, որ ունի Թուրքիան որպես իսլամական աշխարհի առաջնորդ, բայց այնուամենայնիվ կարող ենք ասել, որ Ադրբեջանը իրոք բավական զուսպ է արձագանքում դեպքերին, և հատկապես հաշվառելով այն, որ խիստ ավելի կախված է Իսրայելից Ադրբեջանը, մենք հավանաբար շատ ավելի պակաս ակտիվություն ենք տեսնելու այս հարցում, այսինքն փորձել են ցույց տալ, որ ոչ մի բան չի լինում, ինչով տեսնեն ինչով է ավարտում։ Այ ավարտից հետո կամ ավարտից 5 պակաս կասեն այն խոսքերը, որը իրենց ավելի շահական դիրքերով շահական կլինի։ Այսինքն հստայության տարածվեց և որոշ փորձագետներ, ես չգիտեմ, այդ նկարները, հա, երկնաքերների վրա իսրայելական դրոշը նշում էին, ես չգիտեմ, դրանք նոր արված են, թե հին ավելի պատկերներ էին, բայց որոշ փորձագետներ նշում էին, որ Ադրբեջանը շտապել է, հա, հետո արդեն Թուրքիայի նախագահի հայտարարությունը ինչ-որ առումով ծրագրերը խառնեց։ Այն, որ տարածվել էին երկնաքերերի այդ հայտնի կակաչի տեսքով երկնաքերերը Բաքվի կենտրոնում, այդ լուսանկարները կեղծ էին, դրանք չեն համապատասխանում իրականության, դրանք 2015 թվականի ուրեմն Բաքվում անցկացված մեծ սպորտային միջոցառման ժամանակ լուսավորության դրոշի գույներով, հա, Իսրայելի դրոշի գույներով լուսավորության այդ պատկերներն էին, բայց տարածվել էր այո համացանցում բավական մեծ։ Իմ ջերուց էս պաղեստին-արաբական այս հակամարտության այս փուլը
Պաղեստինի իսրայելական ներողություն առանձնանում է քարոշչական շատ մեծ խայտաբղայտությամբ և միևնույն ժամանակ արաբական կողմի հատկապես բաղական նախաձեռնողական մոտեցումով, այսինքն մենք տեսնում ենք, որ իրենք շատ ավելի համոտ կերպով են կարողանում տեղեկատվական հոսքերը կառավարել, դրա համար շատ բարդ է նաև տարբերել որն է կեղծ, որն է իսկական, օրինակ դրա վառ օրինակներից մեկը երեք համաշխարհային ցանցում տարածված այն կադրերն են, որտեղ երևում են երեխաները վանդակների մեջ, իբր որ իբր պաղեստինցիներ է իսրայելցի հրեա երեխաներին, այդպես գցել են փոքրիկ երեխաներին գցել են վանդակի մեջ, դա ամբողջությամբ կեղծ տեսանյութ է, այն արվել է դակարակը Սիրիայում քաղաքացիական պատերազմի ժամանակ սիրիացի երեխաների հանդեպ, բայց աշխատեց, այսինքն նույնիսկ հայկական ցանցում դա լայնորեն տարածվեց, այսպես խղճահարության բաներ եւ այլն, բայց դա ամբողջությամբ կեղծ էր։ Ադրբեջանի պարագայում մենք ունենք հավաստի միայն, ուրեմն զուսպ մեկնաբանություն պետության ղեկավարի կողմից եւ եթե չեմ սխալվում եւս մեկ ուրեմն գրառում Իսրայելում Ադրբեջանի դեսպանի կողմից, որը էլ այսպես երկակի գրառում էր առայն, որ մենք հիմա պաշտպանում ենք այսպես բոլոր ռումբերից եւ կոչ ենք անում դադարեցնել։ Այսինքն մի կողմից ասում է, որ դադարեցնում ենք, կողմերին չենք մեղադրում, բայց ասում է, որ մենք պաշտպանում ենք ռումբերից, այսինքն մեզ թիրախավորում են, իսկ ումա թիրախավորում բնականաբար արաբներ։ Եթե վերադառնանք, հա, հիմա մենք անընդհատ նշում ենք եւ ավելի շատ խոսվում է, դուք էլ ձեր խոսքում նշեցիք, որ ըստ էության կարող է իրավիճակը մեզ մոտ թեժանալ։ Կարելի է ինչ-որ կերպ հասկանալ, որ Իրանի, հա, Իրանում այս գործընթացները, նաեւ այդ ողջույնի տարբեր ավելի մի քիչ այսպես ցայտուն դրսևորումները, Իրանը ամեն դեպքում ուզում էր հեռացնել իր սահմաններից պատերազմը, բայց սա կարող է շատ ավելի մոտ լինել եւ այստեղ, ինչպես ժողովուրդն է ասում, թենց թատերաբեմ դառնանք եւ դուք այդ մասին խոսել եք դեռ 2 տարի առաջ, կարող է մեր տարածաշրջանը ողակի վերածվել հենց պատերազմի թատերաբեմի։ Շատ ճիշտ եք ասում, այստեղ իրադարձությունների ընթացքը կանխատեսել բավական բարդ է, կարող է գնալ եւ այն ուղղությամբ, որ Իրանին հաջողվի հնարավորն է չեզոքացնել վտանգը այստեղ եւ ընդհանրապես իր սահմաններ երկայնքով տեղափոխելով դա ավելի հեռու դիրույթներ, միևնույն ժամանակ այն կարող է հակառակողությամբ գնալ, ընդհանրապես մեր զորալիքի քաղաքական գործընթացները կանխատեսելը, եթե այլ քաղաքական գործընթացներ կանխատեսելը անշնորհակալ գործ է, այստեղ ընդհանրապես վտանգավոր գործ է, ոչ միայն անշնորհակալ, շատ դժվար է ասել, թե ինչպես կզարգանան իրադարձությունը, բայց մենք կարող ենք արձանագրել միտումները, այդ միտումներից առաջինը, որ արդեն տեսանք, հա, որովհետեղ կայունություն եւ խաղաղություն չկա, այդ կայունություն եւ խաղաղություն պատրանքը այն հին աշխարհի այդ 30 տարիների պատրանքներից մեկն է, ինչերս որը այդպես չի եղել, ասենք Հայաստանում շատ քչերն են 90-ականներով պայմանած հիշում, որ 90-ականներին Բալկաններում, Եվրոպայի սրտում պատերազմ եւ ցեղասպանություններ ու կոտորածներ էին անդադար, այսինքն իրականում ընդամենը կարճ ժամանակ է տևել այսպես կոչված խաղաղության շրջանը, հիմա ամբողջ աշխարհը այդ վերաձևման մեջ է եւ այդ վերաձևումը անխուսափելիորեն բերելու է հակասությունների, ակամարտությունների, աղետների եւ այլն եւ այլն։ Եվ մենք տեսնում ենք, որ հիմա իսրայելա-պաղեստինյան նոր պատերազմը եւս մեկ անգամ թեժացնում է այդ բանը, որ եւ այսպես հակասում է այն ընդունված պնդմանը, որ օրինակ եթե կա դիվանագիտական գործընթաց, ոչինչ չի լինի։ Դիվանագիտական գործընթաց կա, բայց պատերազմ կա։ Դա իրար չի հակասում, ավելին փոխ լրացնում է։ Երկրորդ միտումը, որ մենք տեսնում ենք մեր արդեն տարածաշրջանում, որ անընդհատ խոսք է գնում արդեն ուղիղ տեքստով, որ չպետք է թույլ տալ, որ տարածաշրջանում ուժեղանա Իրանի դիրքերը, պետք է չեզոքացնել մեր տարածաշրջանում ռուսական դիրքերը եւ ուրեմն դրանք փոխարինել արևմտյան դիրքերով։ Ինչու է դա պետք։ Դա հնարավորություն է տալու ոչ միայն վերահսկել այս տարածաշրջանով անցնող բոլոր կոմունիկացիաները եւ դրան հարակից գոտիներում բոլոր կոմունիկացիաները, խոսքը էներգակիրների եւ այլնի մասին է, այլ նաեւ հնարավորություն է տալու շատ մոտիկից ազդել շատ մեծ ծավալով Իրանի հյուսիսի վրա։ Ինչու է Իրանի հյուսիսը կարևոր, այն Իրանի հյուսիսարևմուտքը, որը մեզ սահմանակից է,
որ պատմականորեն կոչվում է ադրպատական կամ Ադրբեջան, հենց այդ տեղից է առաջացել Բաքվի Հանրապետության անունը, այդ տարածքը Իրանի ամենախոցելի գոտիներից է։ Այն անջատողականության, Իրանում առկա անջատողական շարժումներից ամենագուցե ուժեղի, այսպես թուրքականության կենտրոնն է, և պատահական չէ, որ Թուրքիան ու Ադրբեջանը հետևական աշխատում են այդ գոտու վրա։ Հետևաբար բոլորը հասկանում են, որ ամենախոցելի տեղը, ամենաթույլ տեղը գուցե Աքիլեսյան գարշապարն ունի, կարող ասել, դա հենց երկրի հյուսիսարևմուտքն է։ Եթե դու տեղակայվես այդ հյուսիսարևմուտքի անմիջական հարևանությամբ, ազդելու հնարավորությունները, այդտեղ պրոցեսներ ղեկավարելու, համակարգելու հնարավորությունները մեծանում են։ Ինչի եւ փորձում են անել արևմուտքը եւ արևմուտքի գլխավոր դաշնակից Թուրքիան, որը միջելոց այդ հարցում երկուսի շահերը լիարժեք համակրում են։ Թուրքիան հնարավորություն է ստանում պանթուրքական այդ ծավալումը ապահովել իր ազդեցությունը մեծացնելով, դրա միջոցով արևմուտքը հնարավորություն է ստանում իր ողերի թշնամու Իրանի հարցերը, այսպես ասենք, լուծել։ Եվ եթե այս գործընթացը, այս միտումն էլ ենք մենք տեսնում, ուրեմն կտեսնենք դրա ավելի դետալացված, ավելի փոքր մասշտաբի վրա այդ միտումների դրսևորումները, մասնապես դա հնարավոր է տեսնել փոքրիկ Սյունիքում, որը այս մեծ կռվի համատեքստում թվում է մի հատ փոքր հողակտոր, բայց թերևս այն վերածվել է այժմ ոչ միայն Հայաստանի գլխավոր աշխարհակաղակական ակտիվին, այլ նաև վերածվել է այս տարածաշրջանի ամենահանգուցային կետերից մեկի ընդհանրապես։ Եվ պատահական չէ, որ մենք տեսնում ենք, որ այնտեղ տեղակայվեցին մեծ թվով ռուսներ, այնտեղ բացվեց իրանական հյուպատոսություն, այնտեղ այժմ տեղակայվել է ԵՄ Եվրամիության դիտորդական առաքելության հիմնական հատվածը, այնտեղ նախատեսվում է Ֆրանսիայի կողմից ռազմական կցորդի և նույնիսկ հիպատոսության մասին խոսք կա։ Այս ամենը պատահական չէ, որովհետև իսկապես Սյունիքը վերածվել է աշխարհակաղակական գլխավոր հանգույց, և բոլորը փորձել են այնպես անել, որ Սյունիքը լինի իրենցը։ Դա կանեն հայկական ձեռքերով, դա կանեն առանց հայկական ձեռքերի, ունի երկրորդական նշանակություն։ Օրինակ Իրանը դա փորձում է անել հայկական ձեռքերով, որ մենք ձեզ պաշտպանում ենք, դրա դիմաց ոնց որ մենք ենք Իրանում, Սյունիքում թելադրողը։ Թուրքերը փորձում են դա գրավել առանց հայերի, ռուսները փորձում են իրենց ներկայությունը ապահովել, ֆրանսիացիները փորձում են իրենց ներկայությունը ապահովելով չեզոքացնել ռուսներին և իրանցիներին։ Այսինքն էլի տեսնում ենք այսպես բազմաբարդ հարաբերություններ, և այստեղ միակ կողմը, որը ոչինչ չի որոշում այս պահին, դա հայկականն է, որտեվ մենք մեզ իքները զրկել ենք այդ հնարավորություն, այս փուլում, երկայն հնարավորը վերականգնել, բայց զրկել ենք։ Եվ փաստորեն այս մեծ պատկերները, որ նկարագրեցի, գալիս հանգում են փոքր Սյունիքի վրա, այդ նշանակում է, որ պայթյուն Սյունիքի շուրջ կամ Սյունիքում միանգամայն սպասելի։ Եվ ինչպես դրանից հետո կդասավորեն իրադարձությունները, իհարկե էլ նեմ ասում շատ դժվար է կանխատեսել։ Այն, որ մեզ համար լավ չէ, որ մեր երկրի տարածքը վերածվել է աշխարհակաղակական բախումների թատերաբեմի, դա փաստ է, դրանից չեն կարող մենք շահել ոչ մի իմաստով։ Ըստ էության մենք հնարավորություն ունենք, շատ դեպքերում նշում են, որ այստեղ մեր հնարավորությունները ժամանակ տարիների ընթացքում գերագնահատված են եղել, մենք ոչինչ չենք կարող անել։ Ինչ կարող ենք անել մենք, որպեսզի չհասնենք, հա, այս կետին։ Իհարկե առաջնային գործոնը, որը մեզ համար հավանաբար ամենայականն է այս փուլում քննարկել, դա հայկական իրական քաղաքական գործոնի հիմքի հայկական բանակի թույլատումն է։ Հայկական բանակը 1990-ականներից այս տարածաշրջանի գլխավոր քաղաքական գործոնն էր։ Մենք դրա մասին չենք խոսում, չենք բարձրացնում, նույնիսկ մենք ինքներս չենք հավատում դրան։ Այո, ասում ենք, որ մեր բանակը հզոր եւ այլն եւ այլն, ամենատարածաշրջանի ամենաուժեղ բանակ եւ այլն, բայց դա չէր արտահայտում դրա քաղաքական իմաստը։ Քաղաքական իմաստով, քաղաքական նշանակությամբ հայկական բանակը ստիպում էր, որ այս տարածաշրջանի շուրջ ձևավորեր մեզ քիչ թե շատ ձեռնտու, չեմ ասում ամբողջությամբ ձեռ, բայց քիչ թե շատ ձեռնտու աշխարհակաղակական հավասարակշռություն։ Չէ՞ որ հայկական բանակի զբաղեցրած այսպես ռազմաճակատի գիծներ ձևավորում սահմանները, այո,
այս տարածքին ոչ միայն Արցախում, այլ ընդհանրապես, հա, այն էր զսպում Թուրքիային եւ բանակներ զսպում Թուրքիային եւ Ադրբեջանին, որ իրանք հիմա չփորձեն նաեւ միջանց կստանալ, իսկ այն արդեն կպնեն իրար։ Այն հանգստություն էր բերում Իրանին։ Եվ ամենակարևորը, այն ստիպում էր, որ աշխարհ քաղաքական մեծ կենտրոնները գան եւ քննարկեն մեկ ձեվաչափում, որտեղ մենք ունենք վճռական խոսք։ Խոսքը ԵԱԿ-ի Մինսկի խմբի մասին է։ Եվ հիշեցնեմ, որ ԵԱԿ Մինսկի խմբի ներկայացուները ոչ միայն գալիս էին Հայաստան ու Ադրբեջան, ոչ միայն հավասարեց համաձայնեցնում էին իրենց բոլոր հայտարարությունները պարտադիր հայկական կողմի հետ։ Չէր կարող լինել, եթե մեկ բառի անհամաձայնություններ չէր գնա ԵԱԿ Մինսկի խմբի անունից հայտարարություն։ Եվ հետեւաբար այնտեղ արձանագրված օրինակ ժողովրդների ինքնորոշումը ոչ այլ ինչ էր, քան այլ բանակի ազդեցության արդյունք։ Եվ վերջինը, այդ բանակի գործոնը ստիպում էր ԵԱԿ Մինսկի խմբի համանախագաներին հանդիպել ոչ միայն Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարներին, այլ նաեւ գնալ Ստեփանակերտ եւ փաստացի բանակցել Արցախի հարաբերության ղեկավարության հետ, որը ոչ այլ ինչ էր, քան այդ քաղաքական արժեքը, ինչը որ հետեւական քննադատվել, թույլատրել եւ նաեւ նրանց կողմից, ովքեր հիմա պնդում են, որ Արցախը չի եղել անկախ կամ չի եղել այսպես առանձին միավոր, բայց նաև դա բավականաչափ չի ներկայացվել, այսպես ասենք, նախկին շրջափուլերում, նախորդ իշխանությունների ժամանակ, որ այս արժեքը դրա։ Նայես կը բավականաչափ չի բացատրվել, չի ներկայացվել։ Եվ դրանով մենք Տարաչյանի գլխավոր, կարելի ասել, միավորն էինք։ Ինչքան էլ որ մենք ունենք թերություններ, բայց մենք մի պետություն ենք, որը թերադրում է իրավիճակը։ 2018 թվականից հետո մենք դադարել ենք այդպեսին ունել, իսկ 20 թվականից հետո դադարել ենք կամ վերացել է դրա հիմքը հայկական բանակ, որը փոխանակ վերականգնվի, մեծացվի եւ նորանոր այսպես փորձառություններ ձեռք բերի, նույնիսկ չմտնելով պատերազմի մեջ։ Այն ճիշտ հակառակ իրավիճակում։ Եվ կարծում եմ, որ հենց սա է հանգեցել նրան, որ այլևս մեր տարածքում եւ մեր սահմանային մենք չենք որոշում ինչ է կատարվում։ Այն պահից, երբ որ լինի նորից հայկական ռազմական գործոն, որի հիմքի վրա կարելի է կառուցել հայկական քաղաքական գործոն, Սյունիքում թելադրող է դարձալ կլինենք մենք, այլ ոչ թե տարբեր երկներ։ Եվ սա է, որ երևի թե ամենակարևորն է քննարկել։ Իսկ այս պարագայում, հա, Արցախի ցստայության հրաժարում, Արցախը կորցնելու պարագայում հնարավոր է դա դառնա, հա, բանակը գործոն ու Սյունիքում թելադրող մենք դառնանք։ Գիտեք, այս բավական բարդ հարց է, հա, եւ շատ հաճախ է այս հարցը հնչում, նաեւ այս հարցի այլ, այսպես, ձևակերպումները կան, որ ունենք ժամանակ, ունենք արդյոք հնարավորություն, կարելի է վերականգնել թե չէ։ Տարբեր պատասխաններ է հնարավոր տալ։ Այս շրջանում ես նախընտրում եմ հետեւյալն ասել, որ եթե չլինեին հնարավորություններ, այսինքն հնարավոր չլիներ ազդել իրավիճակի վրա, փոխել իրավիճակը, ապա Թուրքիան եւ Ադրբեջանը չեն շարունակի հետեւականորեն կազմականդել հայկական պետությունը եւ առաջին կետերից մեկով ձգտել այնպես անել, որ Հայաստանը բանակ չունենա եւ բանակին սպասարկող այլ ինքնիշխանության տարեր, օրինակ անկախ էլեկտրական համակարգ, որը որ փորձում են անել ատոմականի փակման պահանջով, կամ ճանապարհներ, վերաճանապարհների վերահսկողություն։ Այսինքն, եթե ամեն ինչ վերջացածներ եւ այլևս պոտենցիալ չլիներ դրա համար, ոչ Թուրքիան եւ ոչ Ադրբեջանը ռեսուրս, ժամանակ չեն ծախսի հայկական գործոնի չեզոքացման, թուլացման ուղղությամբ։ Փաստնային է, որ նրանք շարունակում են ծախսել, ընդ որում շատ մեծ ռեսուրսներ ու գնալով մեծացնում են այդ ռեսուրսները։ Հետեաբար իրավիճակը դեռևս անդառնալիության կետը չի անցել։ Այ երբ որ Թուրքիան ու Ադրբեջանը այլևս ոչինչով չզբաղվեն, այս տարածքում շատ ամեն ինչ վերջացած։ Հետեաբար կարելի է փոխել իրավիճակը, նույնիսկ իրավիճակը կարելի է փոխել Արցախում, որովհետև 2020 թվականի նոյեմբերին էլ մենք ունենք իրավիճակ, որ Արցախը դատարկված էր։ Այո։ Բայց երբ որ ստեղծեցին անվտանգության նվազագույն երաշխիքներ, հայությունը վերադարձավ Արցախ։ Հնարավոր է արդյոք նման բան լինել, այո։ Մենք նաև պատմական օրինակ ունենք 1915 թվականի Հայաստան ասպանությունից եւ բռնագաղթից հետո 1917 թվականին հայության մի զգալի մասը վերադարձել էր Արմենիա, որը որ չէր ցեղասպանվել, վերադարձավ Արմենիան Հայաստանի տարածքներ ակնկալիքով, որ շուտով կլինի արմենահայության այսպես վերամիավորում
Հայաստանի մյուս հատվածի հետ եւ կնեն անվտանգության նվազագույն հնարավորություններ։ Իսկ եղել է այդպես պատմական փորձ, այո։ Արցախում էլ է եղել նման փորձ 1992 թվականից, երբ որ հայկական բանակը ազատագրեց նախկին լղիմին հարակից շրջանները, այդ որը հետո կոչվեցին 7 շրջաններ կամ ազատագրված տարածքներ եւ այլն, խոսքը Քաշտարի Քարվաճարի շրջանների մասին է։ Այդ շրջանների հայությունը այդ տարածքները լքել էր բռնագաղթի նորից պատճառով դեռևս 18-րդ դարում։ Այսինքն 3 դար մոտավորապես այնտեղ հայ չէր ապրել։ Բայց հետո սկսեցին ապրել։ Ձեռորվեց ձերացին գյուղեր, համայնքներ, վերաբնակեցում եղավ եւ այլն։ Այսինքն, եթե նպատակը կա, այդ նպատակին հասնելու ճանապարհներ հնարավորություն կա գտնելու։ Ինչ ենք տեսնում այսօր, մենք տեսնում ենք, որ ոչ միայն չկա այդ նպատակը, այլ նաեւ ներկայիս դեֆակտո իշխանությունների պարագայում նաեւ չկա դրա անելու կարողությունը։ Այսինքն, եթե չկա նպատակ, չի էլ գտնվի կարողություն, հետեւաբար նաեւ մենք շարունակելու ենք բարբերաբար այսպես խոսել այն մասին, որ չեմ Արցախը չկա, հետո խոսել ենք Սյունիքի շուրջ վտանգի մասին, Աստված մի հարցը դրանից հետո այլ շրջանների եւ այլնի մասին։ Խնդիրն այն է, որ մենք ոչինչ չենք անում։ Մենք ոչինչ չենք անում, մենք բայց այդ հայտարարությունները, հա, վարչապետի, հա, իշխանական այդ թևից, որ ամեն ինչ նորմալ է, անկլավների հարցը չի քննարկվել, այսինքն չնայած դրա մասին երևի առիթել չկար, անհրաժեշտություն չկար լրացուցիչ խոսելու, բայց ամենայն դեպս բոլոր նրանց համար, ովքեր երևի լավ չեն հիշում կամ հասկանում, Ալիևը մեկ անգամ եւս կրկնեց, որ անկլավների հետ կապված ընդ որում բավական էպես տարօրինակ ձևակերպմամբ, որ Ադրբեջանը պետք է ազատագրի իր անկլավները։ Այո։ Ընդհանրապես ցանկացած իշխանություն աշխարհում ունի ամեն բոլոր խնդիրների ձեռք մի խնդիր՝ մնալ իշխանություն, պահել իշխանություն։ Դա իրերի սովորական ընթացքն է, այլ բառերով ասած աթոռակռիվ, ժողովրդական դեպքում ասած, դա ցանկացած տեղում է, միանգամայն բնական է։ Անբնական է, երբ որ այդ իշխանություն պահելու գինը կարող է արժանալ բուն այդ իշխանության հիմք ծառայող պետությունը։ Այո։ Մենք տեսնում ենք, որ այսօրվա դեֆակտո իշխանությունները պատրաստ չեն ընդունել որևէ սխալ եւ անել դրանից հետեւություններ, նկատի ունեմ նույնիսկ ոչ թե օրինակ թողնել ու ինքնակամ հեռանալ, այլ նաեւ գոնե օրինակ փոխել պատասխանատուների։ Օրինակ Հայաստանի ազգային անվտանգությունը չի կարողացած, չէ, մեր արչեվ կանած բառնալիքներին դիմագրավել։ Ուրեմն օրինակ ազգային անվտանգության համար պատասխանատու պետական ինստիտուտների ղեկավարները պետք է հեռացվեն, ասենք պայմանական չգնանք անվտանգության խորհրդի քարտուղարը, որը արդեն 3 տարի, 4 տարի է այդ պատասխանատու պաշտոնն ազբաղացնում, ոչ մի մեղք չկա իր վրա, ինքը այդպես է կարծում եւ վերջ, այն ոչ մի պատասխանատու չի, լավ, մեղքը մի կողմ, պատասխանատու։ Ես չեմ կարողանում ապավել անվտանգություն։ Չի ստացվում ինձ մոտ։ Այ քան որ դա չկա, արդեն այստեղ տեսնում ենք այլ միտում։ Եվ այս իրավիճակում ինչ է մնում իրենց անել։ Իշխանության լեգիտիմությունը ապահովելու համար անհրաժեշտ է անդադար ասել, որ ոչ մի պատման չի եղել։ Եղածը, եթե եկա, այդ փոքր մանր հարց։ Օրինակ, ինչպես եղավ Արցախի հայության բռնագաղթի եւ տեղավորման ժամանակ։ Տեղավորել ենք։ Ամեն ինչ նորմալ է, փողը տվել ենք։ Ինչ եք ուզում, հա։ Այսինքն այդ պարագայում ցանկացած մեծ աղետ, որը այլ երկրում ուղակի հրաժարականի ուղակի պատճառ կներ։ Այսինքն նույնիսկ մեկ բառ չէր քննարկվի։ Մենք տեսնում, եթե կա բարոյականություն պետության եւ մնացածի հանդեպ, մենք տեսնում ենք, որ դա չկա։ Եվ դա չի լինելու մնացած բոլոր իրավիճակներում։ Այսինքն արդեն սա մեկ անգամ չէ, երկու անգամ չէ, երեք անգամ չէ։ Եվ նույնը վերաբերում է նաեւ այսպես կոչված անկլավներին։ Փաստում ենք, որ անկլավները փաստորեն արդեն համաձայնեցված են հանձնելու, ակնհայտ է, որ գնում է դրա տեխնիկական քննարկումը, թե ոնց դա անել, ժամկետներ, ինչ ձևերով, իհարկե, ակնհայտ է, չէ՞, դա մասին նույնիսկ ուղիղ տեքստով ասվել Հայաստանի Հանրապետության դեֆակտո իշխանությունների կողմից, նույն հիշատակածը անվտանգության խորհրդի քարտուղարի բերանով ամրանը ասվել։ Ասվել է, չէ՞, բայց դա ասվում է այն ժամանակ, երբ որ հանրային ուշադրություն չկա։ Հենց որ հանրային ուշադրություն կա, ասում ոչ մի բան չի եղել։ Եվ այդ ոչ մի բան չի եղել է, կվերածվի հերթական փոքր աղետի կամ մեծ աղետի։ Եվ ոչ ոք դա այլևս նույն ձև չի նկատի, որովհետև հանրային տրամադրությունների շրջանում ստեղծված է այն պատկերը, որ ամեն ինչ լավ է եւ հեղացնել փոքր ոչ նշանակալի հարց։ Պատկերացրեք,
որևէ երկրում, եթե մեկը կորցնի, ասենք, 1 սանտիմետր տարածք։ Դա ուղիղ հրաժարական, նորից եմ ասում, մի կողմ ենք թողում բոլոր այլ վարկածները, վերլուծությունները, դավաճանության եւ այլն։ Ուղղակի տապալումը արդեն իսկ պատճառ է, որպես իմ լավ շուտ, ես շատ լավն եմ։ Բայց ինձ մոտ չի ստացվում։ Չի ստացվում։ Եթե ես չի ստացվում, ինչու եմ ես մնում։ Ինչու ես չեմ փոխում, ինչու ես իմ իսկ լծակները իմիջելով չեմ օգտագործում, որպեսզի ամենալավերին, ամենապրոֆեսիոնալներին ներգրավեմ այդ խթիրը լուծելու համար։ Հետևաբար այստեղ արդեն միտում կա։ Պարոն Գեղամյան, աստայության նշեցիք փոքր կամ մեծ աղետի, որին որ նորից կարելի է այդպես է հանրային, հա, ձևավորված, որ ամեն ինչ լավ է, ոչ մի խնդիր չկա, բայց անկլավների հետ կապված, եթե այս տարբերակով իրենց, հա, ինչի մասին որ բաց խոսվում է, նշվի աստայության ադրբեջանական մենք զորքեր կտեսնենք Վայոց ձորի, Արարատի, Տավուշի մարզերում։ Սա կարելի է համարել փոքր կամ մեծ աղետ, այսինքն եթե իրենց տան դիմացել մարդիկ տեսնեն այդ զորքը, ինչ կարող է։ Ընդհանրապես ես ինքս ասացի, հիմա ինքս ինձ հակասեմ, փոքր մեծ աղետ մեր պարագայում չկարելի է, ես։ Մեր պարագայում ցանկացած հիմա դիճում դա մեծ աղետ է։ Եվ այն ունենում է այնպիսի արդեն ազդեցություն մեր պետականության վրա, որ խարխլվում են ոչ թե, ասենք, անվտանգային ինչ-որ հարցերում այս կամ այն հիմքերը, այլ ընդհանրապես պետականության հիմքերն են խարխլում։ Հիմա պատկերացնենք, եթե այսպես կոչված անկլավները, այդ մի շարք բնակատեղիները եւ գյուղատեղիները հանձնվեն Ադրբեջան, իսկ դա լինելու է, իսկ եթե այսպես շարունակվեց, դա լինելու է բարիս մնում աստով ամիսների ընթացքում։ Ինչ է լինելու։ Այդ եթե նայեք քարտեզին, թե որտեղ են գտնվում այդ տարածները, կտեսնեք, որ դրանք ուրեմն գտնվում են ռազմավարական նշանակություն ունեցող հատվածներում։ Այսինքն իրենք իրենցով այնտեղ չի, նավթ չկա, այնտեղ բաներ չեն, դրախտի այգիներ չեն, չէ՞, մեր երկրի ամեն հողակտորը Սուրբ է, բայց այնուամենայնիվ դրանք պարզապես կարևոր են իրենց գտնվելու վայրը։ Այո։ Իսկ Ադրբեջանը փաստացի ստանալու է Հայաստան, Ադրբեջան եւ Թուրքիան ստանալու են Հայաստանի ներսում, իսկ սահմաններից ներս, խորքում, իրենց հենակետերը։ Ինչ են անելու այդ տարածքներում, ակնհայտ է, որ այնտեղ սարքին ռազմական հենակետեր, ակնհայտորեն։ Եվ այլ չեմ ասում, որ պահանջել են նաև, որ այդ հենակետերին մուտք ունենան, այսինքն հատուկ ճանապարհ ունենան, որը ինչա կոչվում, միջանցք, այսինքն իրականում տասնյակ միջանցներ են ստանալու, այդ տասնյակ միջանցները իրենց վերահսկողության տակ լինելու։ Այդ հենակետերից, այդ հենակետերի գտնվելու վայրերը, նայելով քարտեզին կտեսնենք, որ դրանք գտնվում են Հայաստանի ողնաշար կազմող հյուսիսարավ ճանապարհի երկայնքով։ Մեկը Տավուշում, մյուսը Արարատի Վայոց ձորի մարզերի հատման տիրույթում։ Այդ հենակետերին տնօրինելը նշանակելու է առնվազն վերահսկել Հայաստան մուտ գործող ամբողջ եւ ելնող ամբողջ հոսք, ամբողջ եւ դեպի հյուսիս, դեպի Վրաստան, Ռուսաստան եւ դեպի հարավ, դեպի Իրան։ Այդ նշանակում է նաև կտրել Հայաստանի այդ ողնաշարը, այսինքն հյուսիսը հարավին կապող հատվածները։ Եվ պատկերացրեք, որ օրինակ, երբ որ գնանք մենք Եղնաձոր, Նորավանք կամ Գորիս, այլ չեմ ասում Իրան, մենք պետք է անցնենք Ադրբեջանի տարածքով։ Ու այն պնդումները, որ մենք նոր ճանապարհ կկառուցենք եւ մնացած այդ բաներ, դրանք անհետացություն են, որովհետեւ նախ զուտ աշխարհագրական տեսանկյունից անոր ճանապարհի կառուցումները լինել են ճիշտ նույն ձև ոնց որ եղավ Տաթևում, շատ վատ եւ չաշխատող ճանապարհ, որոշ դեպքերում նույնիսկ անհնար լինելու, մյուս դեպքերում նաեւ այդ ռազմական հենակետը հնարավորություն տալու վերահսկել ցանկացած ճանապարհ ցանկացած տեղ։ Այսինքն դու այլևս չես ունենա նույն ճանապարհ, որը անվերահսկելի։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ Հայաստանը ապա շրջափակման փոխարեն ստանում է շրջափակում և լիարժեք կախման մեջ է նաև այս առումով գտնվում Թուրքիայից եւ Ադրբեջանից։ Իսկ որ Ադրբեջանն ու Թուրքիան այդ կախում օգտագործել են ոչ բարի նպատակներով, դա կարծում եմ եւս ակնհայտ է։ Շնորհակալ եմ շատ, պարոն Գեղամյան, ինչպես միշտ շատ հետաքրքիր փաստարկված մեկնաբանության համար։ Ըստ էության, սիրելի հեռուստադիտողներ, հայկական երկրորդի եթերում Պրոֆակտներ, տպավորություն է, որ ամեն անգամ մասնագետները, պարոն Գեղամյանն իր գրառումներով անընդհատ նշում է, որ զուգահեռ, հա, այս իրադարձությունները մեկը մյուսի հետ փոխկապակցված լինելով, դրանք ինչ որ հերթականությամբ մեկը մյուսին հերթ չեն տալիս, հա, դրանք զուգահեռ ըստ էության գործընթաց
ընթացներ են։ Այդ պատճառով աշխարի բոլոր անկյուններում կարող են պատերազմներ լինեն, եւ ամենակարևորը այն է, որ դրան զուգահեռ մենք կարող ենք մեր այս փոքր երկիրը իրականում դարձնել, այսինքն եթե չկանխենք, կդառնա հենց թատերաբեմ, եւ եթե մեծ կոնֆլիկտների ժամանակ ինչ որ առումով հնարավոր պիտի լինի, հա, նորից գալ սառը փուլի, մեր դեպքում հազիվ թե դրա հնարավորությունը ունենանք, որովհետեւ պետությունը, որը չի լինում, ինքը չի կարողանում որևէ բան անելու հնարավորություն ունենալ։ Շնորհակալ եմ, որ հետևում եք մեզ։ Եթե ամեն ինչ վերջացած լիներ, Թուրքիան ու Ադրբեջանը ժամանակ և ռեսուրս չէին ծախսի Հայաստանի վրա։ Դեռ հույս կա, եթե